Հաղորդման գործընկեր Յասաման ռեստորան։ Պանիրը հայկական սեղանների անբաժան մասն է։ Չնայած պանիրների բազմազանությունը քիչ բան գիտենք պանիրի մասին։ Պանիրը ավելի շատ սպիտակուց է, բայց այն կարող է պարունակել 30% եւ ավելի ճարպեր։ Նրանք, ովքեր ուզում են նիհարել, պետք է հրաժարվեն պանիրից, որովհետեւ ճարպ է պարունակում։ Պանիրը ֆերմենտացված մթերք է։ Նրա ազդեցությունը խոլեստերինի ավելացման վրա շատ մինիմալ է։ Պանիրի որ տեսակներին տալ նախապատվությունը։ Պանիրային արտադրանքը շատ քիչ առնչություն ունի այն պանիրի հետ, որի մասին մենք գիտենք։ Միայն պատրաստման տեխնոլոգիան ինչ որ կարող է նման լինել։ Դրանք բոլորը ուղղակի խիստ ուլտրա վերամշակված մթերքներ են եւ ոչ մի առնչություն չունեն կատնամթերքի հետ։ Շատ մեծ տարբերություն կա կատնաշորային պանիրի եւ հալած պանիրի միջեւ։ Հորած պանիր, հայկական ավանդական։ Դուք դիտում եք միֆ, թե իրականություն հաղորդումը բարև ձեզ։ Պանիրը հայկական սեղանների անբաժան մասն է։ Չնայած պանիրների բազմազանությունը քիչ բան գիտենք պանիրի մասին։ Օրինակ այն ավելի շատ սպիտակուց է, թե ճարպ, օգուտ թե վնաս մեր առողջությանը։ Որ պանիրներից հրաժարվել եւ որին տալ նախապատվությունը կզրուցենք նուտրիցիոլոգ Անահիտ Գևորգյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք հայերս պանիր սիրող ազգ ենք, որ ոչինչ էլ չլինի, սեղանից հացն ու պանիրը չի պակասում։ Քիչ բան գիտենք պանիրի մասին, օգնեք մեզ ավելի ինֆորմացիա ստանալ, պանիրը ավելի շատ սպիտակուց է թե ճարպ։ Պանիրը ավելի շատ սպիտակուց է, բայց այն կարող է պարունակել 30% եւ ավելի ճարպեր։ Իսկ նրանք, ովքեր ուզում են նիհարել, պետք է հրաժարվեն պանիրից, որովհետև ճարպ է պարունակում։ Ոչ, իհարկե։ Պանիրները դրանք կաթի ֆերմենտացված տեսակներն են, այսինքն ֆերմենտացված մթերք է։ Իսկ ֆերմենտացված մթերքը նշանակում է, որ պարունակում է առողջ բակտերիաներ, կենդանի բակտերիաներ, որոնք անհրաժեշտ են մեր աղիքի միկրոֆլորան կարգավորելու համար։ Այնպես որ, եթե դիտարկենք պանիրը որպես ֆերմենտացված կատնամթերք, այն օգտակար է մեր առողջության համար, իսկ այն ինչ որ օգտակար է իրենց ռացիոնում կարող են կիրառել բոլոր նիհարող մարդիկ։ Իսկ թե ինչպես, դա արդեն այլ թեմա է։ Այո։ Իսկ նրանք, ովքեր խոլեստերին ունեն, պետք է հրաժարվեն պանիրից։ Շատ հետաքրքիր հարց է, դա վերջերս ուսումնասիրել են գիտնականները եւ պարզվել է, որ իրականում հագեցած ճարպաթթուների չափից ավել օգտագործումը այո նպաստում է, որպեսզի մեր մոտ արտադրվի ավելի շատ խոլեստերին, բայց այստեղ նույնպես հագեցած ճարպաթթուներ են պանիրի մեջ, բայց քանի որ ֆերմենտացված վիճակում են, պանիրը ֆերմենտացված մթերք է, նրա ազդեցությունը խոլեստերինի ավելացման վրա շատ մինիմալ է։ Այսինքն, եթե մենք համեմատենք մյուս կենդանական մթերքները պանիրի հետ, պանիրը խոլեստերին ունեցողներին ավելի չի վնասի, քան մյուս կենդանական մթերքները, որոնք պարունակում են հագեցած ճարպաթթուներ։ Պանիրի որ տեսակներին տալ նախապատվությունը, ինչպես ընտրություն կատարել, ավելի շատ անյուղ, թե յուղոտ, ինչպես ճիշտ կողմնորոշվել խանութում։ Անպայման նայեք բաղադրությանը, նայեք, որպեսզի պանիրը պատրաստված լինի աներած կաթից եւ երբեք մի ընտրեք պանիրներ, որոնք գրված է, որ անյուղ է, կամ քիչ կալորիական է, կամ զտված են։ Զտված նշանակում է, որ յուղերը նրա մեջից հանված են։ Եթե նրա մեջից հանում են յուղերը, որոնք կային կաթի մեջ, սովորաբար պետք է լինեին։ Նշանակում է նախ վերամշակել են, ինչ որ մի գործողություն արել են, թե ջերմային, թե քիմիական, ինչ որ մի process պետք է անցնի, որպեսզի վերամշակվի։ Բացի դրանից, երբ որ հանում են այդ յուղերը, յուղերի հետ միասին հանում են ճարպալույց բոլոր վիտամինները, ինչպես նաև շատ ֆերմենտներ։ Հետևաբար պանիրը կորցնում է իր օգտակարությունը։ Իր օգտակարությունը պանիրի սննդային արժեքը ընկնում է, երբ որ այն զտված է լինում, անյուղ է լինում, դրա համար նույնիսկ նիհարողները պետք է ընտրեն առողջ սնունդ, իսկ առողջ սնունդը ենթադրում է, որ այն մինիմալ վերամշակված լինի եւ պարունակի շատ վիտամիններ եւ միկրոէլեմենտներ։ Հիմա եթե ուշադիր չլինենք, պանիրի տեղը կարող ենք տուն տանել պանիրային արտադրանք։ Խնդրում եմ ուշադրություն դարձնեն մարդիկ, ովքեր այս պահին մեզ լսում են, ինչ է իրենից ներկայացում այս պանիրային արտադրանքը կատնայուղի փոխարինիչով։ Պանիրային արտադրանքը շատ քիչ առնչություն ունի այն պանիրի հետ, որի մասին մենք գիտենք։ Միայն պատրաստման տեխնոլոգիան ինչ որ կարող է նման լինել, բայց նրա մեջ գտնվող մթերքի ընդհանրապես կարող է 15-ից 20% լինել կաթ։ Մնացածը դրանք կաթի յուղի փոխարինիչներ, այսինքն բուսական յուղեր են,
բուսական յուղ է։ Ընդհանրապես պալմայի յուղը դա մի շատ յուրահատուկ յուղ է, յուրահատուկ հատկ։ Դրանից եւ ստանում են կաթի փոշու փոխարինիչներ եւ յուղի փոխարինիչներ։ Դրանք բոլորը ուղղակի խիստ ուլտրա վերամշակված մթերքներ են եւ ոչ մի առնչություն չունեն կաթնամթերքի հետ։ Ուղղակի տեսքով նման է պաներին։ Այո, պետք է ուշադիր լինել, քանի որ դրանք շատ ավելի մատչելի են եւ մարդիկ չունենալով համարժեք ինֆորմացիա տուն են տանում ոչ թե պանիր, այլ պանրային արտադրանք, որը իրենից ոչ մի օգտակարություն բացի վնասից չի ներկայացնում։ Ունենք էլի շփոթության առարկա է կաթնաշորային պանիր եւ հալած պանիր։ Նրանք կարծես թե իրենց տեսքով, երկուսն էլ դանակով պետք է քսես, նույնն են։ Խոսենք տարբերությունների մասին։ Շատ մեծ տարբերություն կա կաթնաշորային պանիրի եւ հալած պանիրի միջեւ։ Կաթնաշորային պանիրը դա կաթից ստացված կաթնաշորի նման մթերք է, այսինքն ստանում են կաթի մերան են ավելացնում, ֆերմենտներ են ավելացնում եւ ստանում են այդպիսի մի պանիր, հատուկ ինչ որ տեխնոլոգիաներով, որը հանգիստ կարող եք օգտագործել որպես ֆերմենտացված կաթնամթերք, որպես պանիր, որովհետեւ դրա մեջ սովորաբար չեն ավելացնում որևէ քիմիական նյութեր։ Եվ դա ունի նույն հատկությունները իր վիտամինների, միկրոէլեմենտների, ճարպերի պարունակությամբ, ինչպես ֆերմենտացված, օրինակ, ինչպես կաթնաշորը եւ մյուս նորմալ պանիրները, որոնք ստանում են առանց որևէ քիմիական հավելումների։ Իսկ հալած պանիրը ստանում են արդեն պատրաստի պանիրը, ենթարկելով քիմիական եւ ջերմային վերամշակման։ Այսինքն պատրաստի պանիրը ուղակի վերցնում են ու այսպես ասած փչացնում են։ Այո, վերամշակման երում եւ եթե ուշադրություն դարձնեք, հալած պանիրների մեջ միշտ ավելացված են քիմիական բաղադրիչներ, բոլոր տիպի ԵԵ-ը, այսինքն համի ուժեղացուցիչ, էմուլգատոր, արոմատիզատոր, ամեն տիպի այդպիսի քիմիական ինչ հնարավոր է, ավելացված է լինում, եթե դուք նայեք պիտակներին։ Ինչու են սա անում Անահիտ, օգտակար պանիրը դարձնում վնասակար։ Որովհետև բարձրացնում են նրա պահպանման ժամկետը, տալիս են համի ուժեղացուցիչներ եւ էմուլգատորներ, որպեսզի ավելի հաճելի լինի, հեշտ լինի օգտագործել եւ դրանով էժանացնում են ավելի, այսինքն էժանացնում են մթերքը։ Եվ կախվածություն առաջացնում, քանի որ համային եւ ավելացված են շաքարների տեսակներ, եթե թաքնված շաքար կա նաեւ։ Շաքարներ նույնպես ավելացված են։ Դրա համար իրանք շատ նման են, բայց իրենք շատ տարբեր պրոդուկտներ են, շատ։ Ուրեմն կաթնաշորային պանիրը օգտակար է, հիշենք, իսկ հալած պանիր կոչվածը դա խիստ վնասակար է ձեր առողջությանը։ Գումար մի ծախսեք հալած պանիրի վրա։ Շարունակենք, հորած պանիր, հայկական ավանդական, խոսենք այս պանիրի մասին, բորբոսովրան պանիր, հորած պանիրի հետ նաև թել պանիր են առաջարկում, էլի տարբերությունները։ Ես շատ կուզեի խոսել հորած պանիրի նախատիպի մասին, որտեղից որ հենց առաջացել է այդ հորած պանիրը, մեր հայկական իսկական հորած պանիրը գալիս է Վանա-Ժաժիկից։ Վանա-Ժաժիկը դա 100-ամյակներ առաջ Վանում ստեղծված մի բաղադրատոմս է, որը մի հրաշալի պանիրի տեսակ է։ Մարդիկ պատրաստում են գարնանը, երբ որ թարմ խոտ էր լինում, երբ որ կովերը թարմ խոտ էին արածում, այդ ժամանակ էին վերցնում կաթը Վանա-Ժաժիկի համար եւ ավելացնում էին տարբեր 7 տեսակի խոտաբույսեր եւ ամենակարևոր բաղադրիչներից էր վայրի սխտորը։ Այդ սխտորը ավելացնում էին մինչեւ հորելը։ Պանիրը պատրաստում էին, որոշ ժամանակ պահում էին աղաջրի մեջ սխտորով։ Հետո դրան ավելացնում էին մյուս 6 տեսակի խոտաբույսերը՝ ուրց, դաղց, խնջլոզ, բանջար, թարխուն եւ սոխուկ նույնպես, եւ հորում էին ամենակիչը 3 ամիս, ոչ պակաս, քան 3 ամիս հորում էին ու պատկերացրեք, այդտեղ եւ պանիրն էր ենթարկվում ֆերմենտացման։ Պանիրի հետ միասին ֆերմենտանում են նրա մեջ գտնվող այդ 7 տեսակի խոտաբույսերը եւ իրենք այդ ժամանակի ընթացքում այդ բակտերիաների ֆերմենտների ազդեցությամբ իրենք վերածվում են դեղաբույսերի, որովհետեւ բարձրանում է իրենց արժեքը, որովհետեւ իրենց մեջ գտնվող բոլոր
միկրոէլեմենտները, վիտամինները, բոլոր օգտակար մթերքները մենք արդեն ավելի հեշտությամբ ենք յուրացում, երբ որ ուտում ենք այդ տիպի պանիր, եւ դա շատ առողջարար մթերք է մեր աղիքների միկրոֆլորայի համար եւ նույնիսկ շատ հիվանդությունների դեպքում, եւ երբեք զտված չէին պատրաստում մարդիկ այդ ժամանակ պանիրները։ Դե հիմա խանութներում դժվար հանդիպենք, վանաժաժիկ, հորած պանիր այն ինչ որ մենք հանդիպում ենք խանութներում, նույն օգտակարությունը բնականաբար չունի, բայց դե ես ուզում եմ ասել, եթե մարդիկ ովքեր պատրաստում են հորած պանիր, օգտագործեն այդ մեր ես կարծում եմ դա ոնց որ ազգային արժեք պետք է լինի մեզ համար, օգտագործեն այդ ավանդական բաղադրատոմսերը եւ ճիշտ ձևով պատրաստեն առանց զտելու եւ ավելացնելով եւ այդ ձևով ճիշտ անարատ կաթից պատրաստեն, դա նույնպես այդպիսի մեծ օգտակար ազդեցություն կունենա, օգտակար պանիր կստացվի։ Դե դա կախված է արդեն արտադրողի բարեխղճությունից, այո։ Իսկ ինչ կասեք թել պանրի մասին, իհարկե հորած պանրի հետ այս թել պանիրն են առաջարկում, մի փոքր ձեր խոսքի մեջ նշեցիք, եթե զտված է, թել պանիրը արդեն զտված պանիրն է ու չունի արժեք սննդարարություն։ Գիտեք, եթե ցանկացած պանրի տեսակ, եթե պատրաստված է, եթե կաթից է, եթե կա պիտակ վրան, եթե չկա պիտակ, ինչ որ մեկից եք գնում եւ զտահում եք, ցանկացած պանիր կարելի է օգտագործել, եթե շատ եք սիրում, բայց ուղղակի պետք է ուշադրություն դարձնել ինչ որակի է։ Մարդկանց, հատկապես հայերի քիմքին ավելի հաճելի են աղի պանիրները, եթե այդպես անդրադառնանք աղի, թե անալի, կոշտ, թե փափուկ, ինչպես ընտրել նախապատվությունը որին տալ։ Ես նախապատվությունը կտայի ավելի ֆերմենտացված տեսակներին պանիրների, այսինքն օրինակ հորած պանիրը, այսինքն ֆերմենտացված ի նկատի ունեմ ավելի երկար եւ տևում այդ ֆերմենտացումը։ Բոլոր պանիրները ֆերմենտացված մթերքներ են, բայց կան պանիրներ, որոնց ֆերմենտացումը երկար ժամանակ է տևում։ Հայկական տարբերակը օրինակ վանաժաժիկը, բայց օրինակ իտալական տարբերակը պարմեզանը։ Պարմեզանը կարող է լինել 2-3 տարվա ֆերմենտացված պանիր եւ նրա օգտակար հատկանիշները շատ ավելի բարձր են, քան այն պանիրներն, որոնք ուղղակի մեկ օր, մի քանի օրվա մեջ ֆերմենտացվել են, դրել են աղաջրի մեջ եւ օգտագործում են։ Այդ պարագայում, եթե ուզում եք իմանալ օգտակարությունը, ավելի օգտակար են ավելի երկար ֆերմենտացված պանիրները։ Կոշտ տեսակի պանիրները։ Ավելի, այո, ավելի երկար ֆերմենտ։ Օրինակ այն փափուկ պանիրները, ինչպես են ստրաչատելան, ինչպեսին է բուրատան, մարդիկ կան, որ սիրում են թող օգտագործեն, բայց ես կուզենայի ասել, որ դրանք նման են համարյա ինչպես կաթ օգտագործեք, շատ քիչ է դրանց մոտ ֆերմենտացումը, եթե դուք կաթի նկատմամբ ունեք անտանելություն լակտոզայի կամ լավ չեք զգում, երբ որ իմացեք, որ այդ տիպի պանիրները, դրանք թարմ պանիրներ են, դրանք այդքան էլ դրական չեն ազդելու ձեր մարսողական համակարգի վրա։ Ֆերմենտացած պանիրները շատ ավելի օգտակար կլինի եւ ձեր աղիքների միկրոֆլորայի եւ ֆերմենտացված պանիրները ավելի չզտված են սովորաբար լինում եւ իրենց մեջ վիտամինները, միկրոէլեմենտները շատ ավելի շատ հարուստ են լինում։ Ինչ կասեք բորբոսած պանրի մասին կամ ռոկֆորի։ Ռոկֆորը նույնպես հնեցված պանիրների տեսակ է, այնտեղ ավելացված են այն սնկերով է, ուղղակի կուզենայի զգուշացնել, նա օգտակար է մեզ համար, երբ որ ինչ-որ սահմանափակ քանակությամբ է։ Նախ պետք է ուշադրություն դարձնել անպայման ժամկետներին, չի կարելի օգտագործել ժամկետն անց, որտեղ դա կարող է իրոք վտանգավոր լինել արդեն ձեր աղիքների համար։ Բացի դրանից քանակները դրա չեն կարող պետք է սահմանափակ լինեն, նույնիսկ համեմատած մյուս պանիրների ավելի սահմանափակ։ Շատ լավ, երբ ուտել պանիր, որքան ուտել, ինչի հետ, ասում են հաց ու պանիրը համատեղելի չեն։ Սա միֆ է։ Պանիրը կարող եք ուտել երբ ուզում եք, բայց երբ որ հաց ու պանիր է, գիտեք, հաց ու պանիրը միասին, երբ որ մարդ ուտում եւ հատկապես եթե հացը տաք հաց է, սպիտակ հաց է կամ տաք խաչապուրի է, նույնպես ոնց է պանիր հացի նման է, մարդը երբ որ դնում է իր բերանի մեջ իր ռեցեպտորները, այդ համադրությունը պանիրի եւ հացի, հատկապես սպիտակ հացի, հատկապես տաք հացի, այդ համադրությունը մեր ռեցեպտորների համար ուղղակի
հոյակապ այսպեսի մի զգացողություն են տալիս, որովհետև այդ ճարպերը, այդ բաների մեջ, ընդհանրապես ածխաջրը ճարպերի հետ իրենք շատ ուժեղ են ազդում ռեցեպտորների վրա։ Եվ դոֆամինի արտադրությունը, մեր հաճույքի հորմոնի արտադրությունը այդ համադրությունից շատ բարձր է լինում։ Այսինքն մենք մեծ բավականություն ենք ստանում եւ մեր ռեցեպտորները, երբ որ այդպես ուտում են հաց ու բանի, ենթադրենք նստում եք սեղան, բերում են տաք հաց սովորաբար, չէ՞, ու բանի, երբ որ դուք դա ուտում եք, դրանից հետո ինչքան էլ համեղ ուտելիքներ բերեն, ինչքան էլ շատ ուտեք, մեկը միևնույն է դուք վերջում էլ ասելու եք, որ այս հաց պանիրը ամենահամեղն է, եւ դուք նույնիսկ այդ հաց պանիրն եք ուտելու, որովհետեւ դա դուք չեք, դա արդեն ձեր հորմոնները ձեզ թույլ չեն տալ, ձեր ռեցեպտորները արդեն ազդել են նրանց վրա, արդեն ձեզ թույլ չեն տալի, որ դուք սկաք ուրիշ կերակուրների համը։ Եվ բացի դրանից, հատկապես տաք հացը, հատկապես սպիտակ հացը շատ արագ բարձրացնում է արյան շաքարը։ Եվ շատ արագ բարձրացնում է արյան շաքարը, եւ դուք այդ օրը շանս չունեք կշտանալու։ Դուք պետք է ուտեք եւ անպայման հաց ու պանիր, եթե ինչ էլ ուտեք, չտեք հաց ու պանիր հաստատ էլի ուտեք։ Հիմա կասեն դե լավ է, ամենամեծ հաճույքը դրանից ենք ստանում, ինչու ոչ, բայց ասում են որ խանգարում է մարսողությանը եւ դրանք այն մթերքներն են, որ պետք է առանձին օգտագործել։ Այդ դեպքում պանիրը ինչի հետ ուտել։ Պանիրը, ես օրինակ շատ եմ սիրում պանիր առանց հացի, օրինակ ես սուրճի հետ շատ եմ սիրում։ Ինձ համար սուրճի հետ համադրելի, ես չգիտեմ կան այդպիսի մարդիկ թե չէ, բայց ես շատ եմ սիրում հատկապես հնեցված պանիրների տեսակներ։ Ճիշտ, պետք է փորձել։ Սուրճի հետ, ընդեղենի հետ ինձ համար հոյակապ համադրություն է։ Գինու հետ կարելի է։ Պանիրը մեղրով, այո, գինի։ Պանիրը մեղրով շատ լավ դեսերտ է։ Շատ լավ եւ վերջում միֆ չէ որ քնելուց առաջ մի կտոր պանիրը օգնում է հանգիստ քնել։ Ինչի շնորհիվ։ Քնելուց առաջ խորհուրդ չեմ տա որևէ բան ուտել։ Շատ ավելի լավ կլինի նույնիսկ չխմել։ Ոչ խմել, ոչ էլ ուտել, ավելի լավ է դուք քնեք, հանգիստ թողնեք ձեր, որտեվ քնում եք, ձեր ուղեղը, մկանները հանգստանում են։ Թույլ տվեք, որ նաև հանգստանան ձեր ներքին օրգանները եւ առավոտյան դուք աշխուժ կարողանաք եւ միգուցե պանիրով սուրճ կխմեք։ Շնորհակալություն Անահիտ կարևոր ինֆորմացիայի համար։ Մենք զրուցում էինք նուտրիցիոլոգ Անահիտ Գևորգյանի հետ։ Տիրապետեք ինֆորմացիայի ուժին, տարբերեք միֆը ձեր առողջության մասին, իսկ ինֆորմացիան մի բան է, որը կիսվելուց չի պակասում։ Կիսվեք այս ինֆորմացիայով ձեր ընկերների հետ։ Դուք դիտում եք միֆեր առողջության մասին հաղորդումը։ Շնորհակալություն Յասաման ռեստորանին համագործակցության համար, ընկերական համեղ հանդիպումների, ջերմ հիշողությունների լավագույն հավաքատեղի։ Համեցեք Յասաման, կհանդիպենք։